Հարցի վերաբերյալ բավականաչափ խոսվել եմ տնտեսագիտական տեսանկյունից, իմ գործընկերները, նաև այլ ֆրակցիաների ներկայացուցիչներ, անկախ պարգամավորներ բերել են տնտեսագիտական լուրջ հիմնավորումներ այս փաթեթի, ռեֆորմի այս հատվածի անընդունելության վերաբերյալ, խոսել են թվերով, իրավական տնտեսագիտական հիմնավորումներով, ես հաշվի առնելով, որ դահլիճում բոլորը չեն տնտեսագետներ, ուզում եմ մի քիչ ավելի հասկանալի երբով անդրադառնալ այս ամեն ինչին։ Նախ մի հարց, ցանկ արդեն անվեց տաբլոյից, բայց տարօրինակ կերպով դրդագրվել են ելույթ ունենալու միայն նրանք, ովքեր դեմ են այս օրինակը, նույնիսկ նրանք, ովքեր ասենք դահլիճում իրենց դժգոհությունը որոշ հարցերի շուրջ արտահայտելիս կարող են տեղից գոռալ, խիզախություն դրսևորելով եւ այլն, նույնիսկ այդ մարդիկ չգիտես ինչի չեն պաշտպանում այս օրինակից։ Հետաքրքիր է ինչու, որովհետեւ հասկանում են հավանաբար, որ սա ոչ միայն ոչ պոպուլար է, որ սա վտանգավոր է։ Եվ զարմանում եմ, երբ ասենք մեր գործընկերները մեծամասնությունը ներկայացնող տարակուսանք են հայտնում, թե ինչու ընդդիմության ասերները, նետերը կամ քննադատությունը ուղղում է իրենց։ Բա ում ուղղի, եղբայրներ, ձեր քվեարկությունից է կախված, չէ՞, այս երկիրը կփրկվի կամ կործանվի այս տեսակի բարեփոխումներով։ Վերջապես սա միայն մեկ բաղադրիչ է այն բարեփոխումների, որոնցից մեկը, օրինակ, ընդհանրապես համաշխարհային մակարդակով անհասկանալի է։ Նույն սերիայից է, չէ՞, 2013 թվականին նվազագույն աշխատավարձը Հայաստանում հարկելու են, չտեսնված եւ անտեսանելի բան ընդհանրապես ոչ մի տեղ աշխարհում նման բան չկա, մեզ մոտ կա, մեզ մոտ լիբերալները, մեզ մոտ ամեն ինչը պիտի ծայրահեղական լինի, նույնիսկ լիբերալիզմը։ Եվ հիմա այս առումով ես ուզում եմ հարցնել, մեր գաղափարախոսությունների մասին շատ չեմ ուզում խոսել, բայց վերջապես, երբ Հայաստանի Հանրապետության նախագահը, որը ղեկավարում է ամենամեծ չափով ներկայացված ուսակցությունը, ասում է հետևյալ բառերը, ասում է, ում շատ է տրված, նրանից շատ էլ պահանջվում է, այ հիմա ձեզանից պահանջվում է պատասխան տալ այս հարցերին ձեր քվեարկությամբ։ Կոնսերվատիվ ուսակցությունը, սերունդների համերաշխության այսպիսի մի կողմ նետելը ինչպես է դիտարկում, մենք մինչև հիմա վերջապես հասկանում ենք, որ ես աշխատում եմ, վճառում եմ, որպեսզի իմ ծնողների պենսիան, խոշական վճարեն։ Նորմալ բան է, մենք դրան սովորել ենք, լավ է դա, թե վատ է, պետք է ռեֆորմի ենթարկել, թե չէ, սա այլ հարց է, բայց երբ դու ռեֆորմի ենթարկում ես ասելով, որ դու կուտակում ես քեզ համար, սկզբում թվում է, թե ոչ մի վտանգավոր բարոյական խզում, շեղում հասարակության մեջ չի առաջանում, բայց առաջանում է, որովհետև սրա մյուսը, եղբայր, դե բերեք ծնողներին տանենք, բաներ կազմակերպենք, ծերանոցներ մեզ տանենք ընդեղ և կուտակենք մեզ համար, այդպես չի լինում, սա իսկապես ժողովրդի մտածելակերպին անհարիր երևույթ։ Երկրորդ, վերջապես հարց է, չէ, առաջանում, եթե մեր կառավարությունը, որը շատ հաճախ է շեշտում հասարակության յուրաքանչյուր առանձին վերցրած անդհատի ինքնագիտակցության նվիրումի և աշխատելու պատրաստականության մասին, այսինքն ինքնագիտակցությունը, ինքնուրույն ինիցիատիվան, նախաձեռնողականությունը դիտվում է կարևորագույն արժեք, և ես դրա հետ համաձայն եմ։ Այս դեպքում, եղբայր, ինչ եք զորով խլում այդ փողերը մարդկանցից, ինչ եք ուզում դուք, վերջապես հասկանում ենք, չէ, ինչ է կատարվում, ես այդ նույն գումարը կարող եմ տանել բանկ, դարձնեմ դա կուտակային ավանդ, խոստանան, որ 20 տարի, 10 տարի չեն վերցնելու և տոկոսը պտտվի և ուտակվի գումարի վրա։ Ինձ ասում են, չէ, ես քեզանից այդ փողը կվերցնեմ, կդնեմ ուրիշ ֆոնդ, դու կստանաս այնքան ինչքան դրել ես, մի քիչ միգուցե ավել, իսկ այդ ամբողջ առաջացող տոկոսի հետ դու բորջ ունես, տոկոսը կտնորինե նրանք, ում ես կասեմ, ոնց որ ապպայում, խայտառակություն, ինչի՞ պետությունը այդ ապահովագրությունը վերցնում իրա վրա, չէ, 8 կազմակերպություն կա, որոնք պետք է անսահման հարստանան մեքենաները ապահովագրելու համար, հիմա էլ նույնը ստեղ է, հիմա նշեցին 15 կազմակերպություն, չգիտեմ քանիս ինքը տան այդ հնարավորությունը, որտեղ այդ հնարավորությունը դուք չեք տալու, մենք չենք տալու, գիտեք ով է տալու այդ հնարավորությունը,
կտան հնարավորություն այս փողերով հարստանալու մեխանիզմների մասին, որ կոլեգաները ստոսեցին, կտան են արտասահման ներդրումներ կանեն դա բանկային ֆինանսական շուկաների զարգացմանը կծառայի, կգնա դուրսը կֆինանսավորի ինչ որ ներդրումներ կարի, այդ ուրիշ բան է, դա տեխնիկա է, ես դրա մասին չեմ ուզում խոսել, բայց ակնհայտ է, չէ՞, այն տոկոսը, որ ես պիտի ստանայի, ինձանից ուզում են խլել, ինչի, ինչի պիտի մենք դրան համաձայնվենք, մեր ժողովրդի անունից, այն մարդկանց, որ ձեզ ընտրել է, մի քանի այլ հարցեր էլ կան իհարկե, ասենք, եթե առաջ հաշվի էր առնվում ստաժը, հիմա միայն դրած գումարը հաշվի, բայց օրինակ երկրներ կան, որոնք դա լուծել են ուրիշ ձևով, և ստաժն է հաշվի առնվում, և դրված գումարը, ես չգիտես ինչի արդարության այդ հատվածը հաշվի չի առնվել, և վերջապես երբ խոսքը գնում եմ երաշխավորելու մասին, պետությունը ասում է, որ երաշխավորում է այս համակարգի անխափան աշխատանքը, դա հարց է դեպքում առաջանում, քանի տարի մենք պայքարում ենք նվազագույն սպառողական զամբյուղի շեմը որոշելու համար, կառավարությանը ասում ենք, այդ շեմը որոշեք, եղբայր, ինչքանա պետք նվազագույն զամբյուղը ունենալու համար, մարդը հնարավոր է, մարդը գումար ունենա, որոշեք այդ թիվը, որպեսզի հասկանանք, որ թվից ներքև մարդը այլևս աղտատել, աղտատության շեմը, նվազագույն զամբյուղի շեմը որոշեք, չեն որոշում, բա ինչից ելնելով են հաշվելու, հենց դրա համար էլ առաջանում են բոլոր պրոբլեմները, որոնց մասին խոսացին դաշնակցության ժառանգության կոլեգաները, որովհետև այդ շեմը որոշված չի, և խուսափում են ամեն կերպ այդ շեմը որոշելուց, ինչպես կարելի է պայմաններում հավատալ, որ իսկապես ինչ-որ երաշխիքներ գործում են, և հիմա վերադառնալով այս բարեփոխման ընդհանուր առմամբ կարևորությանը, ոչ ոք կասկած չունի, նրանք ովքեր դեմ են, նրանք ովքեր անհայտ կողմերը, որտեղ ոչ ոք կողմ հրադեռ չի արտահայտվել, բացի կառավարության ներկայացուցիչներից, չգիտեմ ինչ է եղել իհարկե հանձնաժողովի նիստում, բայց ես ուզում եմ հասկանալ, արդյոք որ այդ որ կարևորության օրենքը, օրինագիծը, փաթեթը, ինչ աստիճանի կարևորության փաթեթ պետք է լինի, որ մենք հասկանանք, որ հասարակական քննարկումը անհրաժեշտ է, և հասարակական քննարկումը ինչ է իրենից ներկայացնում, այսինքն ինչի մասին պիտի խոսքը գնա, պատերազմ հայտարարելու, այդ դեպքում կարծում եմ հակառակը պետք չի հասարակական քննարկումներ անել, բայց վերջապես կան չէ մեր հասարակությանը ուզող պրոբլեմներ, որոնք պետք է ինչ-որ մատարդակի հասարակական քննարկումների միջով անցնեն, դա հասկացան, օրինակ լեզվի մասին օրենք և այլն, ընդեր գոնե պարլամենտական լսումներ եղան, բայց սա ամբողջ մի ազգի ճակատագիր է որոշում, մեր զարգանալու կամ չզարգանալու, հավերժ հետամնաց մնալու ճակատագիրն է որոշում, թռիչք կունենա այս երկիրը, թե ոչ, կախված այս տեսակի նախագծերից, և այս նախագիծը ոչ մի կերպ կառավարությունը չի ուզում դնել, մանավանդ հիմա էլ օրենք կա, ոչ անպայման ռեֆերենդում, դա կարող է լինի նաև պլեբիսցիտի տիպի, հարցումի տիպի հանրաքվե, նույնիսկ այդ ճանապարհով չեն ուզում գնալ, որովհետև բաց քննարկման մեջ տանուլ կտան, պարզ է չէ, ժողովուրդը կհասկանա այս բաները, որ մենք ասում ենք, և ես կարծում եմ, որ հենց դա է պատճառը, ինչու բաց քննարկումից այս հարցի խուսափում, տեսեք, օրինակ մենք բացարձակապես հարցականի տակ չենք դնում, չէ՞, օրինակ այս հարցը ինչի են դերել արտահերթով, թեև տարակուսելի բաներ կան, ինչու են սա դերել արտահերթով, լավ, մենք սա քննարկել ենք, չի կարելի ասել, որ անսպասելի կամ մեզ համար անծանոթ թեմա է, ծանոթ թեմա է, բայց ինչու հնարավորություն չտալ, որ ժողովուրդը, հասարակությունը, հենց դուք պատգամավորները, մենք բոլորը, հենց նույն կառավարության ներկայացուցիչները, երկրի նախագահը, մի քիչ էլ խորեն սրա վերաբերյալ, մի քիչ էլ ուսումնասիրեն այս օրենքին, այս տեսակի օրենքների պատճառով տապալված ու կործանված երկրների փորձ, օրինակ Արգենտինա, ինչի է այնպես, այդպես են դեր եղել, թե մենք այդքան ավելի խելոք ենք, թե մենք ավելի կայուն ենք,
Երկիր, որ ունի 3 միլիոն քառակուսի կիլոմետր, 46 միլիոնանոց բնակչություն, հստակական արդյունաբերություն, այս օրենքին չի դիմացել։ Մենք համարում ենք, որ մենք ամենախելոքն ենք, ամենալավն ենք, ամենաառաջադեմն ենք եւ մեզ կհաջողվի։ Ես իմ փորձով տեսնում եմ, որ այդպես չի։ Առնվազն դեռ չեմ տեսել կառավարություն, որ ինձ կարողանա համոզել դրա մեջ։ Ես փոխեմ անում մեծամասնության ֆրակցիաների անկախ պատգամավոր ամենայն լրջությամբ վերաբերել ես հարցին, որ ռեֆորմն անհրաժեշտ է, անհրաժեշտ է։ Ռեֆորմի այն ձևը, որ մեզ ներկայացված են, անընդունելի է։ Մենք սրան կողմ չենք կարող լինել եւ ոչ ենք անում մեր կոլեկաներին այլ ֆրակցիաներից այս մոտեցմանը միանալ։ Շնորհակալություն։